Շնորհակալություն, պան վարչապետ, մի քանի հարց ունեմ ձեզ, ներքին, արտաքին։ Մեկը առնչվում է Միացյալ Նահանգներ ձեր այցից առաջ հրավիրված մի խորհրդակցության, որ վերաբերում էր կոռուպցիայի դեմ պայքարին և այդ պայքարի նոր լիցք հաղորդելու ձեր մտադրությանը, ռեստարտ տալու այն պայքարին, որը հանրության մոտ տպավորություն ստեղծեց, որ առնչվում է նաև պաշտոնանկություններից հետո ստեղծել նոր իրավիճակ, վստահության նոր այսպես մթնոլորտ կոռուպցիայի դեմ պայքարին։ Երկրորդը վերաբերում է Իրանի նախագահի հետ ձեր հանդիպմանը և այդ հանդիպման ժամանակ հնչած այն հանձնարարությանը, պատրաստակամությանը, որ Իրանը հայտնեց ավելացնելու գազ, էլեկտրաէներգիայի դիմաց ծրագրի ծավալները, արդյոք Իրանի նախագահի հետ խոսվել է ավելի մեծ օրակարգի մասին, գազի շուրջ, արդյոք հնարավոր է Իրանից ավելի լայն սպառման նպատակով գազի ներմուծում, տեսանելի հեռանկարում, և մենք այսօր խոսեցինք Լարսի վերաբերյալ, պան վարչապետ, արդյոք ժամանակը չէ մտածել իսկապես այլընտրանքային հիմնարար այնպիսի լուծման մասին, ինչպիսին օրինակ պետական կոնսորցիումի ստեղծումն է և նավահանգստայի ենթակառույցներ ձեռք բերելու հնարավորության դիտարկումը Հայաստանի կողմից և այդպիսով հիմնավորապես լուծել Լարսի անցակետից կախվածությունը և մեր գործարարներին տարին մի քանի անգամ այսպես ուրեմն ստրեսի ենթարկելու, մեր տնտեսությունը ստրեսի ենթարկելու, ռուս չինովնիկների կամ չգիտեմ մաքսավորների այսպես լկտի պահվածքի պատճառով կամ քաղաքական որոշման պատճառով անընդհատ առաջացող այս խնդիրը հիմնավոր լուծելու մասին է խոսքը։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն հարցերի համար, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն Բաբաջանյան, ես ուզում եմ հիշեցնել, որ մի քանի անգամ վերջին 7-8 ամիսների ընթացքում, առնվազն երկուսը ես հիմա հիշում եմ, այս ամբյոնից պատգամավորների հարցերի պատասխան ասել եմ, որ ես էլ բավարարված չեմ կոռուպցիայի դեմ պայքարի այն ծավալներից, որ արդյունքներից, որոնք առկա են, և խորհրդակցությունը վերաբերվել է այդ մտքի, այդ տրամաբանության շարունակությունն է եղել, և քանի որ իրավապահ համակարգում էական և շոշափելի կադրային փոփոխություններ են տեղի ունեցել, խնդիր կար եւս մեկ անգամ արձանագրել մեր խնդիրները և անցնել առաջ։ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի հետ երևանյան քննարկումը ըստ էության շարունակությունն էր այն քննարկման, որ մենք սկսել էինք փետրվարին Իրանի Իսլամական Հանրապետություն կատարած իմ պաշտոնական այցի ընթացքում և դեռ դրանից առաջ էլ նախորդ տարի մենք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակներում էինք հանդիպում ունեցել, և գիտեք, ըստ էության այդ խոսակցության մեջ ոչ մի մուտք էլ չկա։ Մենք գիտենք Իրանի շուրջ ստեղծված կոնյուկտուրան, մենք գիտենք մեր ցանկությունը մեծացնել Իրանի հետ էներգետիկ համագործակցությունը, և դա անել այնպես, որ դա որևէ կերպ չխոչընդոտի մեր այլ հարաբերությունների բնականոն զարգացմանը, և այնպես անել, որ դա չխոչընդոտի Իրանի հարաբերությունների այլ ուղություններով Իրանի Իսլամական Հանրապետության հարաբերությունների զարգացմանը, այսինքն ցավոք սրտի դուք կարծում եմ դժվար չէ կռահել, որ այս խնդիրը բազմաթիվ նրբություններ ունի, որոնց վրա պետք է աշխատել։ Լավ լուրն այն է, որ թե Հայաստանի կառավարությունը, թե Իրանի կառավարությունը հանձնարարում են, մենք փոխադարձաբար հասկանում ենք և այն խնդիրները, որ մենք ունենք,
Եվ ուզում ենք իրար հետ ուղղակի գտնել ճիշտ լուծումներ։ Ճիշտ լուծում ասելով ընդ որում խնդիրը հետևյալն է, կարող ենք մենք երկուսով հիմա մի որոշում կայացնել, ասել եկեք սենց անենք, հետո մի շաբաթից կամ մի ամսից պարզի, որ այդ որոշումը չի կարող աշխատել։ Եվ մենք կունենանք իրավիճակի ավելի վատթարացում, քան թե լուծում։ Եվ նաև այս է պատճառը, որ մենք փորձում ենք փոխադարձաբար այս խնդիրը քննել, կշռել, դրա բոլոր նրբությունները և բոլոր հարաբերությունները հասկանալ և գալ այնպիսի լուծման, որը կլինի երկարաժամկետ, վստահելի, հուսալի և շահավետ կլինի երկու երկրներին։ Արձագանք։ Եվ Լարսի վերաբերյալ, եթե կարելի է Լարսի խնդրի վերաբերյալ, հիմա գիտեք, Լարսի խնդիրը բոլորս գիտենք, այսինքն դա երկար տարիներ շարունակվող խնդիր է, և մենք պետք է նաև Եվրասիական տնտեսական միության շրջանակներում հասնենք այնպիսի լուծումների, որ Լարսը լիարժեք ապահովի բեռների ազատ տեղաշարժը այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ դրված է Եվրասիական տնտեսական միության հիմքում, գաղափարախոսության հիմքում։ Բայց գիտեք, կան նաև այլ գաղափարներ, ի վերջո կարող է մի քանի անգամ այդպիսի փորձ եղել լաստանավային այլընտրանքներ ունենալ և այլն, և մենք հիմա նաև դա ենք տեսադաշտում պահում, և մասնավորապես նման քննարկումներ կարծում եմ կան որոշակի հարավկովկասյան երկաթուղու աշխատանքի արդյունավետության հետագա բարելավման տեսակետից և այլն և այսպես շարունակ։ Այո, ձեր նշած հարցը օրակարգի հարց է, բայց էդ էլ են դեպք չի, որ մենք լուծումը միանշանակ այսօր կարող ենք ասել, պետական ընկերություն ստեղծենք և ինքը լուծի։ Այսինքն ստեղծելը պետական ընկերության դժվար չի, մի կառավարության որոշում է, բայց հետագան դա կոնկրետ բեռնափոխադրումների հուսալիության հարցը կլուծի, թե չի լուծի։ Սրանք հարցեր են, որ ավելի լավ սկզբից հարցերի պատասխաններն ունենալ, նոր քայլ անել և ոչ թե հակառակը։ Շնորհակալ եմ։